Գլենդել քաղաքում հատակարարվող ջրի շուրջ 70%-ը քաղաքապետարանը գնում է պետական գործակալություններից։ Արդեն 5 տարի է քաղաքային իշխանությունները աշխատանքներ են իրականացնում ջրի բնական աղբյուրներ հայտնաբերելու ուղղությամբ։ Շնորհիվ այս նոր տեխնոլոգիաների հորատանցքերում ջուրը ֆիլտրացվում ու ներմուծվում է համակարգ։ Գլենդելի քաղաքային իշխանությունները փնտրում են ջրի մատակարարման այլ ընտրանքային ուղիներ։ Քաղաքապետարանում հաշվել, պարզել ու գտել են ելքը։ Միայն Գլենդելու մատակարարվող ջրի շուրջ 70%-ը քաղաքապետարանը գնում է պետական գործակալությունից։ Այսուհետ մատակարարվող ջրի շուրջ 40%-ը կապահովեն հայտնաբերված 6 ջերհորները։ Այստեղ տեղադրված ամենավերջին տեխնոլոգիաները թույլ են տալիս հորատանցքերում ջուրը ֆիլտրացնել ու ներմուծել համակարգ։ Այդպիսով կկարողանանք մի քանի քաղաքի միաժամանակ ջրով ապահովել։ Այս համակարգերը թույլ են տալիս ապահովել ամենաբարձր և խիստ չափորոշիչներին համապատասխան ջուր։ Բացի այդ, այդպիսով քաղաքային բյուջեն տարեկան մինչև $300,000 խնայողություն կկատարի։ Այս ճանապարհով 1 րոպեում ստանում ենք 757 լիտր ջուր։ Այսպիսով մենք ցանկանում ենք ունենալ ջրի այլ ընտրանքային աղբյուրներ, որոնց շնորհիվ առաջիկայում կնվազեցնենք նաև ջրի սակագինը։ Մատակարարվող ջուրը պետական գործակալությունից մենք գնում ենք թանգնով, իսկ այս դեպքում այն մի քանի անգամ էժան կլինի։ Քաղաքային իշխանությունները այժմ փնտրում են ջրի այլ ընտրանքային նոր աղբյուրներ։ Գլենդելի քաղաքապետի համոզմամբ, այսպիսով հարկ վճարողների գումարները առավել նպատակային կծախսվեն, թույլ տալով խնայողություններ կատարել։ Մենք ցանկանում ենք լուծել ջրի այլ ընտրանքային աղբյուրների հարցը, այն կարևոր նշանակություն ունի նաև անվտանգության տեսանկյունից։ Արմենիա Միրա, Ռոբերտ Խաչատրյան, Արմենիա Ռուսաստանից, Միացյալ Նահանգներ։